Ուշադրություն, շատ կարևոր տեղեկություն. Արցախյան ազատամարտի հերոսների կոչը. Արցախյան ազատամարտի մասնակիցները հնարավոր հումանիտար հրադադարի դեպքում զգոնությունը չկորցնելու կոչ են անում։ Արցախի հերոս Շուշի ազատագրական օպերացիայի հրամանատար Արկադի Տեր Թադևոսյանը կոմանդոսը եւ Կարին ազատագրական երկի ու Պարի համույթի գեղարվեստական ղեկավար Արցախյան պատերազմի մասնակից Գագի Գինոսյանը վստահ են, մարդասիրական կոչերը Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանություններին հետ չեն պահում իրենց ծավալապաշտական նկարտումներից։ Նրանց կարելի է կանխել միայն զգոն ու մարտունակ զինուժով։ Թեպետ Ադրբեջանն է մասնակցում բանակցություններին, բայց նրա փոխարեն որոշումներ կայացնում է Թուրքիան։ Մենք միջևերջ պետք է պահպանենք մեր զգոնությունը, մարտունակությունը եւ մեզ թույլ չտանք թուլանալ։ Armen press-ի հեռուստացույցում նկատեց Արկադի Տեր Թադևոսյանը։ Արցախի հերոսի խոսքով ադրբեջանցիներից ամեն ինչ սпасելի է։ Նույնիսկ այժմ, երբ ամբողջ աշխարհին է հայտնի, որ սեպտեմբերի 27-ին նրանք են հարձակվել Արցախի վրա, ավելին, Սիրիայից ահաբեկչական խմբավորումներից վարսկանների են բերել Թուրքիայի տարածքով, նրանք հայտարարում են, իբր հայերն են սկսել պատերազմը։ Գագի Գինոսյանը, որն այս օրերին ռազմաճակատում էր, հավաստիացնում է. Հայ զինվորների մարտական ոգին շատ բարձր է, բայց Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունների հետ պետք է միշտ զգոն լինել։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կոչ էր արել հումանիտար նկատառումներով դադարեցնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ընթացող ռազմական գործողությունները։ Իսկ ես կարծում եմ, որ միայն մարդկանց են մարդասիրական կոչերով դիմում, իսկ գազանների հետ մարդկային լեզվով չի կարելի խոսել։ Նրանց հետ միայն պետք է զենքը ձեռքին խոսել, շեշտեց Գինոսյանը։ Նա այս օրերին եղել է ռազմաճակատում, սակայն հոկտեմբերի 8-ին վերադարձել է Երևան, իսկ մեզ հետ զրույցից հետո պատրաստվում էր հեռախոսը փոխանցել դստերը եւ կրկին մեկնել Արցախ։ Տեղեկացրեց. Տղաներն առավել քան մարտական են դրամադրված եւ հերթական անգամ դաս են տալիս հակառակորդին զուտ գաղափարի հայկական ոգու շնորհիվ։ Ուրիշ մեկնաբանություն չկա, թե ինչպես կարող է այս ազգը նման իրավիճակում հերթական անգամ հաղթող դուրս գալ։ Մենք տեսնում ենք նրանց զինտեխնիկան, սպառազինությունը եւ Թուրքիայի անվերապահ աջակցությունը, բայց բոլոր փոքր մարդկանց, որոնք ասում են, եթե Թուրքը հարձակվի, մենք առանց Ռուսաստանի չեն կարող, ասեմ, որ այս պատերազմը ապացուցում է, որ մենք ենք մեր ճակատագրի տերը եւ որևէ մեկը մեր փոխարեն չի կարող որոշումներ կայացնել, նշեց Գինոսյանը։ Արցախյան պատերազմի մասնակիցը վստահ է, հայ ժողովուրդը շատ շուտով շատ շատերին դաս կտա, թե ինչպիսին են լինում ազգերը եւ ինչպիսի հզոր կամք են ունենում սեփական ճակատագրին սեփական արժանապատվությանը տեր կանգնելու համար։ Այլ թեմայով, ահաբեկիչները Բաքվի ճանապարհին են, Ալիևից խլեցին ամեն ինչ, լրագիրկետը մգրել է։ Բաքուն թիրախավորել է Շուշի Սուրբ Ղազանչեցոս եկեղեցին, հասցնելով երկու հրթիռային հարված։ Ակնառու է, որ դրանք հուսահատության հարվածներ են, հասնել, վնասել որքան հնարավոր է շատ եւ որքան հնարավոր է խորը, քանի դեռ ժամանակը չի սպառվել ամբողջապես։ Ալիևի կյանքի հոգևոր եւ քաղաքական ժամանակը սպառվել է վաղուց։ Հիմա միացված է ֆիզիկական հետ հաշվարկը, թե որքան կտևի այն, կախված է իհարկե մի շարք գործոններից, որոնցից ոչ մեկը սակայն նրա ձեռքում չէ։ Թուրքիան, Իսրայելը, դրանից առաջ Ռուսաստանը Ալիևից միլիարդներ էին ստանում վաճառվող զենքի դիմաց, գործնականում պատրաստելով նրա պատերազմական վախճանը։ Ալիևից նախ խլեցին միլիարդները, հետո խլեցին քաղաքական սուբյեկտունությունը, հիմա մնացել է ֆիզիկական գոյությունը։ Չի բացառվում, որ դա չեն խլի դեռ երկար ժամանակ, քանի որ նման վիճակում Ալիևը կարող է դեռ պետք գալ տարբեր սխեմաներով։ Սպառազինությունը ներկայում հայտնվել է ահաբեկիչների ձեռքին։ Դե որտեղից են նրանք, էական չէ, նրանք ահաբեկիչ են, եւ դա արդեն ճանաչված է միջազգայինորեն։ Չի բացառվում, որ ի վերջո ահաբեկիչները Ադրբեջանում իրավիճակը պայթեցնեն այնքան, որ այլևս անհրաժեշտության հասցվի միջազգային հակահաբեկչական այն կոալիցիան եւ գործողությունը, որի մասին խոսում են Երևանն ու Ստեփանակերտը։ Դա պետք է հասունանա, իսկ դրա համար պետք է, որպեսզի Ադրբեջանն անցնի ահաբեկիչների ձեռքը։
Դա իհարկե վտանգավոր իրավիճակ է ռեգիոնալ իմաստով, ու Հայաստանը պետք է պատրաստ լինի այդ վտանգին։ Հայկական բանակը ընդունեց առաջին հարվածը և ներկայում հակահաբեկչական գործողությամբ շրջում է հաբեկիչներին դեպի Բաքու։ Հանգուցալուծումը մոտենում է։ Հայկական կողմից գերլարում է պահանջվում։ Լրագիր կետեմը գրել է. 12-րդ տևած ռազմական գործողություններից հետո Մոսկվայում զինադադարի շուրջ բանակցում են Հայաստանի ու Բաքվի արտաքին գործերի նախարարները, զինադադար հաստատելու Ռուսաստանի Դաշնության նախագահի կոչից հետո։ Հայտնի չէ, զինադադար կհաստատվի, թե ոչ, միևնույն ժամանակ ռազմական գործողությունները դադարեցնելու և բանակցությունների անցնելու դեպքում հայկական կողմից պահանջվում է գերլարում Արցախի կարգավիճակի համար։ Բանակի հերոսական դիմադրությունը ստեղծել է դրա քաղաքական նախադրյալները։ Հայկական կողմի հայտարարություններից երևում է, որ խնդիրը գիտակցվում է և որ Արցախի կարգավիճակի հարցը գոյության խնդիր է։ Այս հանգուցային պահին պահանջվում է ներքին միասնություն և ուժերի գերլարում կարգավիճակի խնդիրը լուծելու համար։ Այս պահին այլ խնդիր չկա, սա պետք է հստակ գիտակցի յուրաքանչյուրը։ Շուշիի հրթիռակոծման հետևանքով վիրավորված ռուս լրագրողներին կտեղափոխեն Մոսկվա, լրագիր կետեմը գրել է։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից Շուշիի Սուրբ Ղազնչեցոց եկեղեցու հրթիռակոծման հետևանքով վիրավորված երկու ռուս լրագրողներին Ռուսաստանի Դաշնություն կտեղափոխեն կառավարական պատվիրակության հետ, ինչպես տեղեկացնում է Արմենպրեսը, վկայակոչելով ՌԻԱ Նովոսին, նույն ինքնաթիռով Մոսկվային վերադառնելու նաև Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի աշխատանքային այցը լուսաբանած լրագրողները։ Հավելենք նաև, որ այդ լրագրողների առողջական վիճակը գնահատվում է կայուն ծանր։